Ասում են Հայաստանի Հանրապետության ներսում գտնվող որոշ հայատյացներ այս գիշեր սրտի կաթվածով կտեղափոխվեն հիվանդանոց։ Այս լուրի իսկությունը պարզելու համար պետք չէ վանգան լինել, այլ պետք է սպասել մինչև առավոտ և տեսնել, թե ինչպես են ծախու լրատվականների միջոցով հնչում ողբ կլանական կլկլոցները։ Բայդենը ընդունեց ցեղասպանությունը, ինչ խոսք հաճելի էր, սակայն պետք է հայ ժողովուրդն այսուհետև ավելի զգուշ և զգոն լինի, քանի որ ներքին թշնամիները իրենց հայատյացությունը այլևս չեն թաքցնում և հարցակում են պատրաստում հայ ժողովրդի վրա։ Եվ սրանք ենթադրություններ չեն, սրավկայությունը Սյունիքի դեպքերն են և դաշնակների ոստիկանների վրա հարցակվելու կոչը։ Հունիսի 20-ին քիչ մնաց, սակայն այս ընթացքում պետք է ուժեղացնել Փաշինյանի անվտանգությունը, իսկ ժողովուրդն էլ ավելի գիտակից ու համբերատար պետք է լինի և չտրվի սադրանքներին։ Եվ հիշեք, մենք ժողովուրդն է տերը իր երկրի։ Նիկոլ Փաշինյանը գրել է քիչ առաջ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին հղեցի հետևյալ նամակը. «Ձերդ գերազանցություն, Հայաստանի ժողովուրդը և աշխարհասփյուռ հայությունը մեծ ոգևորությամբ ընդունեցին 1915-23 թվականների Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու և դատապարտելու վերաբերյալ ձեր ուղերձը. Բարձր եմ գնահատում ձեր սկզբունքային դիրքորոշումը, որը հզոր քայլ է ճշմարտության և պատմական արդարության ճանապարհին և անգնահատելի զորակցություն հայոց ցեղասպանության զոհերի ժառանգներին. Ցանկանում եմ հատուկ նշել նաև 2019 թվականին ԱՄՆ կոնգրեսի երկու պալատականների կողմից հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևերը և արձագանքել, որ ձեր ուղերձով հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Միացյալ Նահանգներում հասավ իր նպատակին. Հայոց ցեղասպանության ճանաչումը կարևոր է ոչ միայն 1.5 միլիոն անմեղ զոհերին հարգանքի տուրք տալու, այլև նմանօրինակ հանցագործությունների կրկնությունը կանխարգելու համար։ Հայաստանի Հանրապետության համար ճանաչումն ինչպես ճշմարտության և պատմական արդարության, այնպես էլ անվտանգության հարց է, հատկապես անցած տարի մեր տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունների լույսի ներքո։ Լիովին կիսում եմ ձեր այն միտքը, եթե մենք լիարժեքորեն չենք ճանաչում, ոգեկոչում և ուսուցանում մեր երեխաներին ցեղասպանության մասին, ապա այլևս երբեք բարերնի մաստազրկվում են։ Մեծարգո պարոն Բայդեն, Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը միջազգային հանրության ուղված պահանջված ուղերձ է, որը վերահաստատում է միջազգային հարաբերություններում մարդու իրավունքների և արժեքների առաջնայնությունը։ Այդ տեսակետից այն քաջալերող և ոգեշնչող օրինակ է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են միասին կառուցել արդար և հանդուրժող միջազգային հասարակություն։ Ընդունեք, խնդրեմ ձերդ գերազանցություն, խորին հարգանքներիս հավաստիքը։ Նարին Փայլակյանն իր Facebook-ի էջում գրել է. Քոչարյանը խոստանում է, որ եթե իշխանության գա, կապահովի Հայաստանի Հանրապետության քաղաքացու և Հայաստանի արժանապատիվ խաղաղությունն ու բարեկեցիկ կյանքը։ Լավ, հիշեցնեմ մի դրվակ, թե ինչպես էր Քոչարյանն իր կառավարման տարիներին ապահովում Հայաստանի Հանրապետության քաղաքացու և Հայաստանի արժանապատիվ խաղաղությունն ու բարեկեցիկ կյանքը։ 2013 թվականի դեկտեմբերի 2-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Երևանյան այցի ընթացքում Հայաստանի ու Ռուսաստանի կառավարությունների միջև հայ-ռուս գազարդ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերի առ ու վաճառքի և հետագա գործունեության պայմանների մասին համաձայնագիր ստորագրվեց, որով Հայաստանի կառավարությունը պարտավորվեց մինչև 2014 թվականի հունվարի 17-ը Գազպրոմին փոխանցել հայ-ռուս գազարդում Հայաստանին պատկանող վերջին 20% բաժնեմասը, 155 միլիոն դոլարի պարտքը մարելու համար, որն առաջացել էր նախորդ ամիսներին մատակարարված ռուսական գազի դիմաց։ 2014 թվականի հունվարին Հայաստանի կառավարությունը հավանություն տվեց էներգետիկային և բնական պաշարների նախարարության և ռուսական Գազպրոմ ընկերության միջև կնքվող հայ-ռուս գազարդ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերի առ ու վաճառքի պայմանագրի նախագծին։ Այնուհետև Մոսկվայում Գազպրոմի կենտրոնական գրասենյակում Հայաստանի էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանն ու Գազպրոմի ղեկավար Ալեքսեյ Միլլերը ստորագրեցին հայ-ռուս գազարդ փակ բաժնետիրական ընկերությունում Հայաստանի Հանրապետության կառավարությանը պատկանող վերջին 20% բաժնեմասը Գազպրոմին վաճառելու պայմանագիրը։ Հայ-ռուս գազարդը 100%-ով դարձավ Գազպրոմի դուստր ձեռնարկությունը և վերանվանվեց դառնալով Գազպրոմ Արմենիա։
Շողմով Սիսյանն իր Facebook-ի էջում գրել է. Հրեաները երբեք մեզ նման բերանները բաց հույսով չեն սպասել, որ աշխարը կճանաչի ու կընդունի Հոլոկոստի փաստը։ Իրենք արել են այնպես, որ աշխարն է առանց իրար հերթ տալու ճանաչել ու ընդունել Հոլոկոստի փաստը։ Երևի դրոշ վառելով, արդեն մեկ դարից ավել է, մեր ղամազ ուղեղներում չի տեղավորվում մի պարզ ճշմարտություն այն մասին, որ նպատակներին հասնելու համար պահանջել կամ խնդրելու փոխարեն պետք է լծակներ ձեռք բերել։ Այդ լծակները ինքներս պետք է ստեղծենք, մեզ այդ լծակները ոչ մեկ չի նվիրի, մնացածը տեխնիկական խնդիրներ են, բայց դե չէ, դա մի քիչ դժվար գործողություն է, այսինքն մեր խելքի բանը չի, մեր խելքի բանը դրոշակ վառելն ու տարին մեկ անգամ վիզներս ծուռ սրանից նրանից ճանաչում մուրալն է։ Գիտեք ինչու հայերը չեն սիրում հրեաներին, մանթոյից հրեաները գործով են խելացի, իսկ մենք միայն խոսքով։ Արմեն Դանիելյանն իր Facebook-ի էջում գրել է. Համերաշխություն և միասնություն, սա է պակասում մեզ, երկիրը կայուն տեմպերով կործանվում է, և մեղքի բաժին ունենք բոլորս, ու եթե ինչ-որ մեկին թվում է կարող է ինչ-որ բան շահել, ուրեմն այդ ինչ-որ մեկը ոչ միայն հայ չէ, այլև մարդ կոչվելու իրավունք չունի։ Այսօր թուրքը դարձել է էլ ավելի սանձարձակ ու լկտի, երկիրը մի դարձրեք թուրքական վիլայետ, սթափվեք վերջապես։ Քրիստոֆ Սեփյանն իր Facebook-ի էջում գրել է. Տարիներ շարունակ իրավապահ համակարգը լուր կատարել է Սերժիկ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հրահանգները։ Տարիներ շարունակ մարդկանց նվաստացնելով և ինքնասիրությունը տրորելով ինքնակայացել եք։ Տարիներ շարունակ բռնակալությունը եղել է ձեր իշխանության կարևորագույն բաղադրիչը։ Դուք եք լիսկաներ, շմայսներ և քրեաօլիգարխիկ տարեր աճեցրել։ Հիմա կանգնել եք, պետականություն եք փրկում։ Մենք շատ լավ տեղյակ ենք, ինչ արտաքին ուժերի հովանավորչությամբ փորձում եք կրկին խարխլել մեր պետության հիմքերը։ Դուք իրականում քաղաքական թափոն եք, որոնք դեռ վխտում են մեր հասարակությունում, թալանչի ազգադավ սրիկաներ։ Արփինե Փարսադյանը գրել է. Մեր ոստիկանները շատ մեղք են, իրենք հերոսներին, ազգի փրկիչներին բռնում են, դատավորները բաց են թողնում, իմաստը ո՞րն է դրա։ Հա, երևի անվճար հայկական ողբերգություն, դրամա, կատագերգություն, թատերական խաղի դիտումն են ապահովում։ Շնորհակալություն ձեզ, դուք շատ բարի եք և տաղանդավոր։ Ռուզանա Սատերյանն իր Facebook-ի էջում գրել է. Այսօր ապրիլի 24-ն է, թանկագին հայրենակիցներ, առաջին անգամ հայ ազգի հիշողության մեջ բևեռված մարդկային աններելի հանցագործության հիշատակի օրը հայրենիքում չեմ, սակայն մտովի քայլում եմ ձեր հետ դեպի մարդկության անտարբերության պատվանդանին սրբադասված 1915 թվականի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանը, ու մտովի մեկ բառ եմ կրկնում, ինչու և մինչև երբ։ 106 տարի շարունակ միայն այսօրն ենք միասնական, միթե այդպես էլ չհասկացանք, որ ապրիլի 24-ին կփոխարինի 25-ը, և մենք մեկ նպատակ պետք է ունենանք, ընդդեմ հարյուրամյա մեր ողբերի։ Այսօր մենք պետք է աշխարի ամենահզոր երկիրը լինեինք, ամենամարտունակ բանակով։ Իմաստնանանք արցախյան նոր գենոցիդի դասերից և հասկանանք, որ լացն ու կոծը չպետք է լինեն մեր հիշողության պատասխանը, այլ բռունցքված հայության հզոր դիմադրությունը բոլոր նրանց դեմ, ում համար Հայաստանը իրենց զենքերի փորձարկման ու շահերի նպատակն է։ Արթնացեք, այս անգամ թող ձեր բռունցքները այնպես սեղմվեն, որ ձեր ափերից կաթի թշնամու արյունը։